Ձեզ պետք է արդյոք Նիկոլ Փաշինյանը բարձրացնի պաշտոնյաների աշխատավարձերը։ Բա, թող թոշակառուներն բարձրացնի, ոչ թե Ավելի վատ ըստ իմ մարդիկ որոշեն։ Բա ինչ պիտի անենք։ Չէ, երևի իմ կարծիքով չէ։ Պաշտոնյաների, թող թոշակառուներին բարձրացնի։ Ինձ չի հետաքրքրում, ես այդպես հարցերով չեմ զբաղվում։ Անկեղծ ասած չեմ ուզում քաղաքականությամբ զբաղվեմ, չեմ մտածում, այնքան հոգսեր ունեմ, կներեք։ Ես այդտեղ չեմ ապրում, բայց գտնում եմ, որ չէ։ Ավելի լավ է թոշակառուների ու մարդկանց աշխատավարձները բարձրացնի, իրանց հերիքը։ Դե այսքան տարվա մեջ, այս 8 տարվա մեջ մենակ պաշտոնյաների, ոստիկանության աշխատավարձն է բարձրացրել։ Հասարակ քաղաքացին, շարքային քաղաքացին նրան հետաքրքիր չի։ Ես այդ մարդու հասցեին լավ բան չեմ կարող ասել։ Ընդամենը ինքը մեր երկրի քաղաքացի չի եւ իրավունք չունի մեր երկիրը կառավարելու։ Ոչ, հատկապես իրավական դաշտում, որտեւ մենք ինքներս, ես հենց իրավական համակարգում խնդիր ունեմ, փաստերը, բոլոր փաստերը ձեռքս, այ իրավասիության դատարանում ես ասում եմ, բոլոր փաստերը ձեռքս, դատավորը կարողանում է մենակ հետաձգել դատերը, այնքան 20 ուղիղ 2 տարի էս դատը գնում է։ Ես չեմ կարողանում վերջացնեմ, որտեւ դատավորը չի ուզում վերջացնի, չի կարողանա այդ փաստերով մեզ դեմ գնա, բայց չի էլ վերջացնում։ Ու դատական համակարգում ընդհանրապես սխալ էր այդ բարձրացումը, թող իրանք արժանի լինեին դրան, որ բարձրացնեին, նոր բարձրացնեին։ Այսինքն ժողովրդի հաշվին։ Ըստ ձեզ պետք է Փաշինյանը բարձրացնի պաշտոնյաների աշխատավարձերը։